başka arıver. Aleluya. Parie kat te Jesus. Aleluya. Orkialestes. Yemek prospos po kalesiana vurkusi tu gas. Merigete git te. Parma. Jesus si anana. Ay samena merdo Jesus Christos si anana. Որպես
camlar tut atakla bir yer tutarsın. Eke kev spor kareti kereti. Ama burada tek bir kereti ve devleka için kısa bir kare burası. Eke kere kapsa başı çizler dolayacağına ahok da şu hopin. Zerdere bu işin bitere. Zerdere bu işin nizi çek. Zerdere bu netek amen. Ev amur bahir kerdere. Sustu amen. Havadan için tutmak orada. Aynı havadan için orada tutabilmek. Aç diyen bir bira asfalt denume. Sırada ay kamera vermek. Unek aç diyen bir bira kutaklanı. Gevşamına kabore. Orada da vatemez. Vatemez alit amen mekin. Yerine de koska asma yedemen mınakan bameri meç. Yetravor bameri meç. Avatari çıkartmamen çeşmari de ov kıtamez. Sirene jamana kavur tındesizsüne de bakne nezanit almen meki. Alo, çevur mek kosmen uhark velum asin. Çevur mek kosmen ayn mazin vur mek uhark batin astı kovi. Kortler nemet uhark el inço jamanaki yerine pataki hamar. Alo, Եվ այդ նպատակները պետք է իրականանան տիրոջ ձեռքով մեր հնազանդությունով, այն ժամանակների մեջ ինչ չափով որ Տերը մեզ տվել է այս երկրի վրա, ուրեմն ժամանակը ծախու արդեն, մեզանից ամեն մեկը ամեն չլինելով իմաստունների մեջ ժամանակը ծախու արդեն, եւ Հիսուսի անունով ապրենք տիրոջ համար այս երկրի վրա. Օրդյան լինի տիրոջ պատրաստներ, նա մեզ համար պատրաստել է օրդյան կյանք. Ամեն, նա մեզ համար պատրաստել է այնպիսի բաներ, որ մեր մտքով չի անցնում, հարկ Հիսուսին, օրդյան լինի Հիսուսի ապրաստության հավիտենի ամենով, Praise the Lord Jesus Christ, Lord of the Shabbat, Lord of the Posti, Karabarabar, Asti, Karabarabar, Posti, Alleluia, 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 Ապրեք տիրոջ համար ամեն, այս կյանքը ժամանակավոր է, այս կյանքը ժամանակավոր է եւ շուտով պետք է անցնի, ժամանակները առակ առակ գնում են, աշխարհը հնարում է բաներ իր հանգստության եւ իր ապահովության համար, աշխարհը փնտրում է վայր, աշխարհը փորձում է գնալ ապրել մարսի վրա, որտեղ կյանք չկա, դրա ցույցը սա է, դրա փնտրում են մի վայր, որտեղ կարող են ապրել, մեկ էլ նրանց հետ Կարիք ունենք ինչ-որ մի վայրի, Աստված մեզ համար պատրաստել է այդ վայրը, որը Հիսուս Քրիստոսի մեջ է, մեր ապրելավայրը, մեր ապրելատեղը, Հիսուս Քրիստոսի մեջ է, Աստծո ճանապարհները,
Amen. Սկսում է հորություն կա այս երկրի վրա։ Ամենաբարձր դեր այսպես է ասում, որ գն վերջին ժամանակներին մեր հորություն կգա։ Amen. Սկախոս խաբենչուտնա, խաբենչան ոգիներ կգա այս երկրի վրա։ Եվ կորեցներ մարդկա։ Այդ մեզանից ամեն մեկը պետք է արթուն լինի սիրելը, արթուն տիրոջ կանչով, ամեն, ինչպես մենք կարող ենք արթուն լինել, միայն նրա կանչով, նրա կանչը շատ զորավոր կանչ է, նրա կանչն է, որ մեզ կարող է արթուն պահել, ամեն, Հարք Հիսուսին, ամեն ժամանակ այն ձայնը լսվում է մեր ականջներին, ու մենք մեզ խոսվում է, ամեն ժամանակ, Տեր եմ ձայն դնալիս եմ ասում է, ես եմ, որ ես կանչում եմ լսին, արի իմ ետևինց, հետևին ինձ, վստահիր ինձ, ամեն, իմ խոսքով ապրիր այս երկրի վրա, մենք ամեն առավոտ որպեսի վեր կենանք լարմ ենք, ինչոր ժամ ենք դնում, ալարմ ենք դնում, որպեսի մեր վեր կացնի, ինչ որ կեր, ինչ որ ձևով ուզում ենք արթնանալ, բայց առանց մեր ամենու, առանց որևէ մեկի նշացնելու, ամեն Տերը մեզ համար հենց այդ զանգն է, որ արթնացնում է մեզ, ամեն, ամեն կեր, ամեն քույթով աշխատում է մեզ զգուշացնել, մեզ պահել չարքից, որպեսի սխալ ճանապարհներով չգնա, այս կյանքը ապրենք իմաստությունով իր հետ։ Երբ որ մենք կարդում ենք առաջին Կորինթացիների 15-րդ գլխի մեջ սիրելիներ, այսպես է գրած. Եթե միայն այս կյանքի համար ենք տիրոջը հուսացել, ուրեմն մենք բոլոր մարդկանցից խղճալի ենք. Եթե մերելների հարություն չկա, որովհետև ոմանք ասում են, որ մերելների հարություն չկա, եթե մենք միայն այս կյանքի համար ենք Հիսուս Քրիստոսին հուսացել, որ այս կյանքում հաջողակ լինենք, այս կյանքում օրհնված լինենք, մենք բոլոր մարդկանցից խղճալի ենք սիրելիներ ու մեր հավատքը իզուր է։ Եթե Հիսուսը հարություն չի առել մերելներին, այդ որն է մեր հույսը, եթե նա հարություն չի առել մերելներին, ուրեմն մենք էլ չենք կարող հարություն առած լինել, ուրեմն մենք հույս չունենք, բայց չորրորդ խոսքի մեջ այսպես է գրած, Քրիստոսը մեր մեղքերի համար մեռավ, գրվածքների համար, ինչպես գրված է, որ ինքը մեր մեղքերի համար մեռավ և թափվեց ու հարություն առավ երրորդ օրը գրվածքի համար, Աստծո խոսքի գրվածքի համար երրորդ օրը հարություն առավ մեռելներին, նա երևաց Պետրոսին, նա երևաց Մարիամին և իր հետ գտնվող կանան, նա երևաց 12 աշակերտներին, նա գրված է, որ նա երևաց 500 եղբայրներին, որտեղ հավաքված էին մեկտեղ, մենք կարդում ենք նաև սիրելիներ, Մատթեոս ավետարանի 27-րդ գլխի մեջ, երբ որ Հիսուս Քրիստոսը հարություն առավ, շատ և գերեզմաններ բացվեցին, և շատ մեռելներ, զուրկ ննջեցյալներ հարություն առավ, և գրվածի երևացին, մարդկանց երևացին այդ հարություն առած մարդի, սիրելիներ, հարությունը դա իրականություն է, ճշմարտություն է, և այսօր այս նուրը իրականության, ճշմարտության եկել ու հասել է մեզ, օրդյալ է Հիսուսի անունը սիրելիներ, որովհետև մեզ մասնակից է արել այնպիսի բաների, որ մենք երբեք չենք կարող պատկերացնել, ունայն է ամեն բան սիրելիներ այս երկրի վրա, ոչինչ է ամեն բան այս երկրի վրա, իրապես այս երկրի վրա կյանք չկա, իրապես այս երկրի վրա հույս չկա, մի բան չկա, որին կարողանաս ապավինել, չկա մի բան, որ մնային ուրախություն տաքեն, չկա եմ մեզանից ամեն մեկը կարող ենք ապացը պաստել ու վկայել այս մասին, այդ օրդյալ է տիրոջ անունը, որ մեզ ծնեց կենթանի հույսի համար, կենթանի հույսի համար Հիսուս Քրիստոսի մերելներից հարություն առնելով։ Ինչ լավ է սիրելներ, որ Հիսուսը մերելներից հարություն է առել և ավելի լավ է, ու այնքան լավ է, որ մենք հավատում ենք այս բանին, ինչքան սկանչելի է սիրելներ, երբ որ մենք կարողանում ենք հավատալ, որ Հիսուսը մերելներից հարություն է առել, դու պատկերացնում ես, որ սա ձեզանից չէ, դու պատկերացնում ես, որ սա ձեր իմաստությունից չէ, դ
Dukcek kanaretsa, dukcek kete, dukcek haytnapere, dukcek volone, yem inch vor mitegit hamel, bayts da hassene tez, yekene tez amen, yem vor derit e yeke, astuts e yeke, vor vor ete vaspat gidik e, vor ete vaspat chanachum e ke, vor ete vaspat ke patrastel e, ir hamar, du irenne, du is Çünkü nabir patuçuna, ortamın hissu
Ուսուցի համար դակնում է հավիտենականության մեջ իրենը եւ այն փայլը, որի մասին Տերը խոսում է մեզ համար հավիտենականության մեջ, դա երբեք չի մարում, այն երբեք չի ժամանում, որ գալ է Հիսուսի առնա։ Հարգելի Հիսուս, հարգելի ընկերոջ, ակամ ծափահարելու։ Հայրը ինձ ուղարկեց,
եւ շառնակությունը ասում է ճշմարիտ կսեն ձեզ ժամանակը պիտի գա եւ մի բան է եւ մերենները պիտի լսեն աստծո որդու ձայնը եւ որ նրանք որ լսեն պիտի ապրեն Հովանու ավետարան 10-րդ գլխի մեջ գրված է 27-րդ խոսքը, որ ասում է իմ ոչխարներս իմ ձայնս լսում են, եւ ես նրանց լսում եմ, այի Տերը իր ձայնը տալիս է, Տերը իր կամքը ուղում է երկրի վրա, իր ժողովուրդը լսում են իր ձայնը, ինչքանով է կարևոր այսօրվա քարոզը եւ խոսքը ձեզ համար սիրելն է Եթե դուք այսօր կարողանաք հասկանալ սա ինչ շնորհք է Աստծո կողմին, որ դուք կարողացել եք լսել նրա ձայնը, ասում է, հա, պիտի գա ժամանակը, որ Աստծո որդու ձայնը պիտի լսեն մերները, չէ՞ որ մենք մեր մեղքերի ու մեր համցանքների մեջ մեռած էին, մեռած էին մեր մեղքերի ու համցանքների մեջ, եւ մենք Սխալ ճանապարհ էինք բռնել եւ սխալ ուղությամբ էինք գնում այս աշխարհի վրա։ Ամեն, բայց այսօր մենք լսում ենք Աստծո որդու ձայնը, ասում է եւ նրանք որ լսում են Աստծո որդու ձայնը, պիտի ապրեն։ Հալելույա, հարկիրոջ է։ Այս գոյություն ունի սիրելներ հափշտակության հարություն, այս գոյություն ունի մերենների հարություն։ Երբ որ մենք շարունակությունը կարդում ենք սիրելներ, այստեղ գրված է 28-րդ խոսքի ասոր վրա մի զարմանաք, բացի ժամանակը պիտի գա, եւ բոլոր գերեզմանների մեջ եղողները ապոր ձայնը պիտի լսեն, ու դուրս պիտի գա, անոնք որ բարի գործեր են կյանքի հարության համար, եւ անոնք որ չար գործեր են դատապարտության համար։ Այդ վերևում գրված է մեկ ուրիշ մերենների մասին, իսկ ներքևում գրված է մեկ ուրիշ մերենների մասին։ Վերևում գրված է այդ մեռածների մասին, որ ովքեր հոգով մեռած են ու կենթանանում են Աստծո որդու ձայնը լսելով, մանրան որ լսեն պիտի ապրին, ամեն։ Առաջինը սրանք վերստին ծնվածներն են, նրանք որ լսում են Աստծո որդու ձայնը ու ճանաչում են, նաև ասում են, իմ ոչխարներս իմ ձայնս ճանաչում են, գիտեն, եւ ես էլ նրանց ճանաչում եմ, ամեն։ Եվ ասում է պիտի գա ժամանակը, որ ես իմ ձայնս պիտի տամ, եւ նրանք պիտի լսեն իմ ձայնս, նրանք որ լսեն պիտի ապրեն։ Հալելույա։ Այդ այս երկրորդ մասը 28-րդ խոսքը գրված է, ժամանակ պիտի գա, որ գերեզմանները պիտի բացվեն եւ մեռելները հանություն պիտի առնեն։ Ինչ է նշանակում սա։ Մենք սրա մասին շատ ենք խոսացել իրենք։ Առաջին Թեսալոնիկեցիների 4-րդ գլուխը, առաջին Թեսալոնիկեցիս 4-րդ գլուխ 13-րդ խոսք, Հալելույա, Արդ Հիսուսին, ասեք Աստված ինձ հարություն է տվել մեռելների, Հալելույա, եւ ես կենդանի եմ, ամեն, Արդ Տիրոջը, ովքեր են ուզում հարություն առնել հափշտակության օրը, Հալելույա, Դա երամելի մեծ օր է, ամեն, Արդ Հիսուսին, Առաջին Թեսալոնիկեցիս 4-րդ գլուխ 13 խոսք ասում է, «Քանզի եթե կհավատանք, Հիսուսը մեռավ ու հարություն առավ, նույնպես էլ Աստված ընդդեցյալները Հիսուսով պիտի բերե անոր հետ»։ Ասոզի ասիկա կստեմ ձեզի տիրոջ խոսքով, եթե մենք մինչև տիրոջ կարուստը ողջ մնանք, մնալով ընդդեցյալներին առաջ պիտի չանցնինք։ Ասոզի Տերը ինքը ազգարարության հրամանով Հրեշտակապետի ձայնով Աստծո Բողոմը երկնքեր պիտի իջնեն եւ Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն։ Այսպես Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն։ Եվ այստեղ ասում են, գերեր պիտի կար ժամանակը, որ գերեզմանները պիտի կար բացվեն, Աստծո որդու ձայնը պիտի լսեն, ամեն։ Եվ այստեղ ասում է, որ
Sultan Cetsianlere Arçun Midi Armen Sahir Besa Hapştadırcan Şamanake Rank Ofker Havat Kimeş Nıncele Kristoso Rank Petka Arçun Armen Yemek Yelvor Vok Çekmen Azel Midi Hapştadırcan Amperov Diroş Akçer Yelnelu Aleluya Oteri Meç Amen Nerenlere Midi Havit Genezmanlere Midi Batsven İsus ասում է գկա ժամանակը մի զարմացեք սրա վրա ասում է գկա ժամանակը գերեզմանները կբացվեն եւ մեռելները հարություն կառնեն ամեն բարձ Իսուսին եւ այստեղ ասում է երբ որ փողը հնչի հրեշտակը ին փողը հնչի որ Քրիստոսով նաճեցյալները հարություն կառնեն առաջին կորինթացիների 15-րդ գլուխ 52-րդ խոսքի մեջ այսպես է գրած İçinmekerin koskis karta, aha desiz kovulup mu kesen, amen kes bitti çınlacın, bayt amen kesen bitti, ohmen, aleluya, nukbat kerasını bek ay korma masin, nukbat kerasını bek ay korma niç bek karini, yepor aşkara demutsyan yep düşman uçan meçe, yepor aşkara tarapan ki meçe, o hangat aspat in şobamunca vetlume ay yerkeri rayi, sahostume astutsiyerne, Աստված մարդի որ ցույց խոսի դուք հավատում եք սրա այս պետք է լինի ուրախություն հալելույա որովհետև սա է այն հույսը որ մենք հավատում ենք ամեն ամենքարարը ասում է որ մենք պետք է հարություն առնենք բեռների նրանք որ մնջել են այդ ողջ մնացածները պիտի փոխվեն այստեղ ասում է ամենքս պիտի չնանջենք բայց ամենքս էլ պիտի փոխվենք ինչպես Հանգարցակի աչք գոցելու բանալու մեջ այսինքն մեկ ակնթարթում աչքը ինչպես է բաճում ու փակում մեկ ակնթարթ մեկ ակնթարթում պիտի փոխվենք ասում է Վերջին փողի հնչվելու ամենը որովհետև փողը պիտի հնչվի ու մեռելները հարություն պիտի առնեն առանց ապականության մենք էլ պիտի փոխվենք Ալելույա Հար Հիսուսին օրդյալ է Տիրոջ արունը Սրա հավատացիներ մենք գնում ենք այս կողմ այն կողմ որպեսզի ավետարանը քարոզեն մենք գնում ենք որպեսզի քաջալերենք մարդկան եկեղեցիները քաջալերենք ամեն ամեն եկեղեցի ուզում է քաջալերված լինի ամեն հովիվ ուզում է իր շոր իր եկեղեցի իր խմբի ժողովուրդը քաջալերված լինի հույսով լեցված լինի զորացած լինի ամեն Հարկ Տիրոջը ինչպես ուրիշները գալիս են այստեղ ապետարան են քարոզում ու դուք քաջալերվում եք ու նախ եք քարվում եք այնպես էլ ինքս գտնում ուրիշ տեղեք քաջալերելու Տիրոջ մարդկան որպես նրանք էլ հույսով լեսվեն եւ ուրախ Հարկ Տիրոջը օրյան լինի Տիրոջ անունը որովհետեւ այս բաները պիտի կատարվեն այս բաները պիտի պատահեն սիրելնեն ծրավար մենք պետք է աշխատենք իրար հետ որովհետեւ այդ հապշտակության օրը հեռու չէ մեզանի շատ հեռու չէ մեզանի սիրելնեն որովհետեւ արդեն գիշերը շատ անցել է ամեն եւ առավոտը ավելի մոտ է մեզ հիմա մոտ է մեզ փրկությունը Քաստե այն ժամանակ մենք լսեցի, ալելույա, մենք արդեն մոտեցել ենք շուտով գտա Հիսուս Քրիստոսը, հիշեք, որ ամբողջ աշխարհը ներմուծյան մեջ է, հիշեք, որ ամբողջ աշխարհը տառապանքի մեջ է, ճշմարտության մեջ է, հառաչում է ամբողջ աշխարհը ուզում է ազատագրել այս ծանրությունից, այս դիվական ծանրությունից, սատանայական ներգործությունից, Եվ այդ օրը գալու է սիրելներ, սրա համար մենք ինքներս մեզ պետք է զգաստ պահենք։ Հիսուսը ասաց, որ մենք այս աշխարհի լույսն ենք, ուրեմն մենք պետք է լույսի մեջ լինենք, մենք պետք է խրատ տվող լինենք, մենք պետք է հույս տվող լինենք, մենք պետք է տանենք ճշմարտության խոսքի վրա, ալելույա, մենք պետք է տանենք Աստծո խոսքի վրա, որովհետև Աստծո խոսքը ճշմարտություն է, որովհետև մենք հավատում ենք Աստծո խոսքին, Ալելույա Հավատում ենք դրա համար էլ խոսում ենք Հավատում ենք դրա համար էլ մենք այստեղ ենք Հավատում ենք դրա համար մենք պետք է շարունակենք անկախ դրանից թե ինչ կլինի անկախ դրանից թե ինչ կպատահի անկախ դրանից թե մարդիկ ինչ կարծիք ունեն ով գգա ով
çiga ver anstakan boruşma sap et kalimi menal asto hoski meç menal Jesus Kristosi meç aleluya har Jesusi aşkarız kansni yer nara ambov çankutyunner der kansni başta over asto hoska un ir meç habitsyan kemana tsarife choranume silerne amen Հոգը չորանում է իսկ ծաղիկը իր տերևներն է փակում, բայց նամը, ով որ Աստծո խոսքը ունի, հավիտյան է մնում, ամեն, ով Աստծո խոսքը ունի, երբեք չի չորանա, ու երբեք չի թարամի, ալելույա, խոսքը մեր հոգիների մասին է սիրելներ, ավետարանը խոսում է, եթե այս վրանի նման եղած այս տունը քանդվի, Ավետարան այս մարմնին ասում է վրան, եթե այս տունը քանդվի, մենք ուրիշ շինված ունենք Աստծո կողմին, ուրիշ մարմին, ուրիշ վրան, անձեռագործ, ալելույա, հավիտենական տուն է, այս մարմինը մեզ համար տուն է այս երկրի վրա, այս մարմինը մեզ համար բնակավայր է, ինչի համար եմ ասում մեզ համար, որովհետև մենք մարմին չենք, ես նա չեմ ինչ որ դուք տեսնում եք այս մարմնի մեջ, Ես նա եմ, ով ես իմ մեջ եմ, ով այս աչկերիցս դուրս է նայում, ամեն, իմ աչկեր ես իմ հոգում պատուհանց է, ամեն, դուք նայում եք ես ձեր, բարմին պատուհանից, այս աչկերը պատուհան են ես համար, դուք այս մարմնի մեջ եք, դուք այս տեղից դուրս եք նայում, Աստված այսպես է ձեզը ստեղծել, ամեն, Աստծո ստեղծած հրաշագործությունը այդպես է, Երկրավոր բնական պատուհանները այսպես են լինում, բայց աստվածային շինվածքը տարբեր է, նաև աստված ինչ պատուհաններ է ստացել, ամեն, ալելույա, հարկ Հիսուսին, մենք այսպիսի հրաշագործ Աստծո հետ գործ ունենք, հարկ Տիրոջը, ալելույա, աստված մեզ համար սարքել է մի հավիտենական տուն, այս մարմինը կապանկանվի, հափշտակության օրը կփոխվի մի անգամին, ման չեք տեսնի, բայց նրանք, ովքեր ննջեցին մինչև Հիսուս Քրիստոսի գալը, գերեզմանները կբացվեն, նրանք հարություն կառնեն, իսկ նրանք էլ որ ողջ են մնացել, նրանց են միասին, դեր, ախմա երբ որ փողը հնչվի, ինչպես կլինի այն, ասում է մեկ ակնթարթում, այս են աչքը գոցելու բացելու չափով, ամեն, ում կփոխվես, եւ կերնեք Տիրոջը դիմավորելու օթերի մեջ, ամպերի մեջ, հավիտյան նրա հետ կլինեն, Այդ հիշիր, որ այստեղ գործ ունես, այստեղ անելու, հիշիր, որ պետք է գնա քո արատ եւ չարածների համար հաշիվ տաս Աստծուն, դրա համար իմաստությամբ բարվի, իմաստությամբ բարվիր այս երկրի վրա, ամեն, քո կյանքը տիր Հիսուսի համար, Աստված քեզ չի կանչել սպանելու համար, Աստված չի կանչել քեզ դատապարտելու համար, Դերը քեզ կանչել է կյանք տալու համար, դերը քեզ կանչել է ապահովության համար, պաշտպանելու համար, նա ուզում է պաշտպանել քեզ, նա ասում է եկեք ինձ մոտ, բոլոր օգնած և բեռնավորվածներ, նա կանչում է, որ քեզ սովորեցնի, սովորեցնի, որ դու իրենից սովորես, ինչպես լինես հեզ և խոնար, որպեսզի քո անձին հանգստություն գտնես, ամեն, որտեղ մարդիկ անհանգիստ են, անհանգստություն ունեն այս երկրի վրա, դժվարություն ունեն, անխաղաղություն ունեն, Հիսուսը ասում է եկեք ինձանից սովորեք, որ ես հեզ եմ, սրտով խոնար ու ձեր անձերին հանգստություն կգտնեք, ալելույա, սա շատ կարևոր է սիրելներ, որ մենք գանք Հիսուսի մոտ, նա ուզում է, որ մենք իր մոտ լինենք ու հավատանք իրեն, եւ հավատանք, որ ինքը կարող է պաշտպանել մեզ, նա զորավոր է, նա ասել է, որ իմ ձեռքից ոչ ոք չի կարող եկալել, նա ասել է, որ մենք պատկանում ենք հորը, իսկ հայրը մեզ տվել է իրեն, իմ հայրը զորավոր է, եւ ոչ ոք չի կարող իմ հորը ձեռքից ձեզ վերցնել, եւ հետո ասում է, որ դուք իմն եք, եւ ոչ ոք իմ ձեռքից չի կարող ձեզ վերցնել, ալելույա, հարկ Հիսուսին, Այդ այս երկրի իրավիքից ժամանակ ունեց մեր կա իմաստության պարվեն, դեղտերը մեզ ինչ-որ ճշպարին է, ինչ-որ իրականն է, ասում է, բացատրում է, բայց մենք երեխայի նման պայլում բաների են գնում, այս երկրավոր պայլում բաներին, որի մեջ բան չկա, ոչինչ չկա, ամեն, ալելույա, հարդ Տիրոջը, Աստծո
מנהל לשנת ומאמר פה מנהל. אז צריך חוס מנהל לשנת ומגן מנהל. אז צריך חוס מנהל לשנת ומהיסוסים מנהל. את הנגע היסוסים מולי מולי אמר מה. אולי את היסוס נגעת. אולי את היסוס נבור שלכת לאמר מה. דרנור, דרנית, יבנר המר כגב אמר מה. הערריש נתנס תכתובנה. דרן מת קרו מאמר מה. הללויה. Վետարան աշպեն նա լեցվածը աստո ամբով չլի ընչնով, եմ մենք է նրանով լեցվում ենք, ամեն, մենք Հիսուս Քրիստոսով լեցվում ենք, ինչպես ծուրպոք ու միջոցով, դասը ծուրպոքին կգա և ինձանից կվերտնի և ձեզ կտա, ձեզ կլեցնի, ինչի համար ենք մենք լեցվում, որ դառնանք բոճկա, ոչ, լեցվում ա որպես մենք են ուրիշին տանք, ամեն, ուրիշին տանք, ինչ որպես մեզ տալիս է Հիսուսը, այդ արդյոք մենք լեցվում ենք, շատ կարևոր է, ինչով ենք լեցված, շատ ժամանակ ահույսության, տկարության, հուսահատության, ոչ, տերը մեզ այսպիսի բաներով չի ես դում սիրելներ, Աստված մեզ տվել է զորության, սիրո, ազգաստության հոգի, ամեն, մենք պետք է ազգաստ լինենք, մենք պետք է զորացած լինենք, մենք պետք է կարողանանք իրար ողի քարել, մենք պետք է կարողանանք իրար քաջալել, քաջալել, մենք պետք է կանգնենք իրար կողքի, մենք մեր կողքին պետք է ասենք, որ ինքը կանգուն լինի, մենք պետք է հույս տանք, մենք պետք է չարհամարենք, մենք պետք է հասկանանք, որ մենք Քրիստոսի մարմնի անդամներն ենք, որ մենք շատ կարևոր ենք, ինչպես մեր մարմնի բոլոր անդամները, բայց մենք ոչ մի բան ավելով չենք տեսնում մեր մարմնի անդամների մեջ, այդպես չէ, որդյալ է Հիսուսի անունը, ալելույա, նմանապես մեզանից ոչ մեկը սիրելներ, անպիտան չէ, ոգևոր կյանքի մեր, մեզանից ամեն մեկը մեր ուրույն, տեղ ունենք, Քրիստոսի մարմնի մեջ, ալելույա, մենք մենք կալինենք մեր տեղում, և մենք շատ կարևոր ենք մեր տեղում, մենք այսօր մեր տեղում գտնվելով քաջալերած կլինենք, մեր քույրերին, մեր եղբայրներին, ամեն, նաև ինչու չէ, նաև հովիվին, հովիվը ինքն էլ քաջալերության կարիք ունի, ամեն, և որ ես աշխատում եմ ու դրա արդյունքը չեմ տեսնում, հուսահատությունն է գալիս, ամեն, տխմություն է գալիս, վերջակը, ով ուրախ կլինի ինչ որ աշխատի, աշխատի ու դրա արդյունքը չտեսնի, դրա պտուղը չուտի, ամեն, դրա համար, երբ որ արդյունքը լինում է, ուրախանում է, երկրագործը սպասում է երկրի պտխին, ամեն, երկրագործը գործը սպասում է, երբ որ գալիս է, նա ուրախանում է, երբ որ նա ուտում է երկրի պտուղը, նա ուրախանում է դրանով, ալելույա, հարկ Հիսուսին, դրաման մեզ պետք է աշխատել այս երկրի վրա, հարությունը գալիս է, հապշտակությունը գալիս է սիրելներ, բայց մենք պետք է լեցնենք հավատքով, հուզով, պետք է լեցված լինենք, այս երկրի վրա սիրելներ, պետք է չընկճվենք ինչ են պատահի, մի ասեք ուշ է, մի ասեք արդեն շատ բաներ են եղել, օ, շատ ժամանակ է անցել, հիմա է ժամանակը, հենց հիմա, հիմա դու կարող ես որդի կանգնել, հիմա դու կարող ես զորանալ, հիմա դու կարող ես փոխվել, հիմա դու կարող ես քո որոշումը կանգնել, հենց հիմա Հիսուս Քրիստոսի անունով, ալելույա, ալելույա, Հովոսացիների երրորդ գրքի մեջ այսպիսի համարտ ասիրելներ, որ գրված է, եթե Քրիստոսի հետ հարություն արի, բերի բաները փնտրեցեք, ուր Քրիստոսն է նստում նոր աչքովը և ոչ թե այս երկրի վրայինները, եթե Քրիստոսի հետ հարություն արի, չէ որ մեր դավանություն մեծ ասիրելներ, մեր քրիստոնյական դավանությունը, հավատքը, որ մենք Հիսուսի հետ հարություն առանք մեղելների, եթե ասմատում հարություն եք արել մեղելներից, ուրեմս վերի բաները պնտրեցեք, որտեղ Քրիստոսը նստում է աչ հոր աչքովը, ոչ թե այս երկրի վրայինները, այս երկրի վրայի բաները ժամանակավոր են սիրելներ, բայց այն ինչ որ երկինք է, երկնային է, երկնքում է, դա հավիտենական է, Հիսուսը սրա համար ասում է, ձեր գանձերը փոխանցեք երկի, ձեր գանձերը, ձեր ունեցվածքը երկինք փոխանցեք, որտեղ ցեցը չի ուտում, շաքը չի ապագանում, ինչ
Մինաց քես իրեններ, ծամեր արդան ու ոսկի չէ, երբ որ դու քո ժամանակը տվինում ես Աստծուն, երբ որ քո կյանքը տվինում ես Աստծուն, նշանակում է քո կյանքը տանում ես երկին, ամեն, դու ծանում ես հոգու մեջ, հավիտենականության մեջ, երբ որ Աստծո հոգու մեջ է ծանում, հոգուց հավիտենականություն կհանձի, ալելույա, Պետրոսը ասում է, որ պետք է այս երկինը այրվի, երկրի վրա կատաստրոֆիկ բաներ պետք է լինեն, բարեկները պիտի բռնկվեն, ինչ որ բան պետք է պատահի այս երկրի վրա, եւ որ մենք այս բոլոր բաները գիտենք, ինչպիսի մարդիկ լինել կվայելի մեզ, ինչպես մենք պետք է լինենք, ասում է սուրբ վարմունքով, բարեպաշտության, այսպիսին պետք է լինեն, քանի որ մենք գիտենք այս բոլոր բաները պետք է լինեն, այստը ասում է Պետրոսը, սակայն Տերը իր խոստումի համաձայն մոր երկինք ու մոր երկիր է ստեղծել, որտեղ արդարությունը պետք է բնակվի, մոր երկինք ու մոր երկիր է ստեղծել, ամեն, մոր երկինք ու մոր երկիր, որտեղ արդարությունը կբնակվի, ալելույա, Պարտիրոջը, որ միալինի Հիսուսի անունը, Պարտիրոջ, շատ կարևոր է սիրելներ, որ մենք իրապես մխիթարված լինենք այս բաներով, մենք կարող ենք մեր աչքը տնել շատ բաների վրա, եւ տնել ենք շատ բաների վրա, եւ ես, եւ դու, ամեն, խոսքը ձեր մատնենք բոլորս մարդ ենք սիրելներ, ամեն, մենք բոլորս մարդ ենք, ալելույա, մենք բոլորս սխալվում ենք, այնպես չէ, սրա համար Հիսուսը եկել է ինձ համար, ես չեմ ասում ձեզ համար, նաև ինձ համար, ալելույա, ես առաջինը նրա կարիք ունեմ, ես առաջինը նրա ողորմության կարիք ունեմ, ալելույա, հարկ Հիսուսի, եւ մենք բոլորս նրա ողորմության կարիք ունեմ, մենք կարիք ունենք փոխվելու, շտկվելու, ամեն, ինչ որ կամ այդ չի սրանից լավը պետք է լինի, սրանից ավելին պետք է լինի, մենք ավելին պետք է նվիրենք, չկա այնպեսի բան ասել, օհ, ես ինչ նվիրված է սրանից ենք ու մեր բան չկա, ոչ, սրանից ավելին կա, ամեն, դեր կյանքը տվեք Տիրոջը, ալելույա, դեր սիրտը տվեք Տիրոջը, ապրեք Տիրոջ համար այս երկրի վրա, առաջին Պետրոսի մեջ ուզում եմ այդ երկրորդ Պետրոսի այդ համարը ուզում եմ քարտալ, երկրորդ Պետրոս 3:13-ից քարտալ, սակայն իր խոստումի համար նոր երկինք ու նոր երկիրն է կսպասենք, որի մեջ արդարություն կբնակի. Ուստի սիրելներ, ասոնց սպասելով ճանաչեք, որ ան ձեզ ամբիծ ու անառակ գտնե խաղաղությունով, ալելույա, այս երկրի վրա սիրելներ, երբ որ մենք նրան սպասում ենք, նա երբ ասում են բծի մասին բիծ, ակերելույա, հասկանում ենք ինչա բիծ, բիծը, այսինքն կեղտ, անգամ մի հատ կետ էլ չլինի վրեն, Տերը աստվածի պետք է մաքրել, բիծներ, անգամ մի բիծ էլ պետք չթողի, այնպես պիտի մաքրի, այնպիսի արդարություն է տակտվել աստված մեզ, ամեն, եւ ասում դուք եք ճանաչեք, որ ասում է չունենակ դա, ձեր սրտի մեջ թող դա լինի, ամեն, մի համգից եղեք, մի հարմարվեք սխալ կյանքին, մի հարմարվեք այս երկրավոր կյանքին, ամեն, որպեսի ինքդ ձեզ խաղաղությունով գտնի, ալելույա, որպեսի դուք ուրախ լինեք, որ շատ հավատացյալների, որ հարցնես, ուզես, որ Հիսուսը հիմա կա, տենաս ինչ պատասխան կտա, տեսնես ինչ կպատասխան են հավատացյալները, եղեք Տիրոջ մեջ, Աստծո խոսքի մեջ, ամեն, միշտ նրա առջև եղեք, նրա հետ եղած հաղորդակցությունը ձեզ կփոխի, ամեն, ալելույա, միշտ նրա մոտ եղեք,
ինչ դրա անունը կան չէ ապրեք դրա համար ծառայեք դրան ուրախությունով եւ ուրիշ բաների մասին մի մտածեք ինքս դինքյան մտածած բաները կգա հալելույա հարկ դիրոջը ամեն օրգանի դիրոջ բաները հարկսսի այն քրեների հարություն առած լինելով սիրելը պետք է ապրենք կյանքի նորոգության մեջ Եսուսը որ հարություն է առնելների Նորոգությունով է նա։ Երբ որ մեր մեղքերի համար մեռավ, մեր մեղքերով հարություն ոչ առավ, հա՞, առանց մեղքի հարություն առավ մեղքերի։ Մենք էլ աշխատանքի նորոգության մեջ պետք է դատվենք հարություն առած մարդկանց։ Ես չեմ խոսում կատարելության մասին, ամեն սրբության։ Ուրախ եմ դիտոչ խոստումներով։